Եթե ազգային ժողովի նախագահի եւ փոխնախագահի պաշտոններում ընտրվեին ժառանգության առաջադրած թեկնածուները Լարիսա Ալավերդյանն ու Արմեն Մարտիրոսյանը, ազգային ժողովի նախագահությունը կնայի վեր այսպես, բայց ժառանգության թեկնածուները, ինչպես եւ պիտի լիներ, չընտրվեցին ոչ ազգային ժողովի նախագահի, ոչ փոխնախագահի պաշտոններում։ Նրանց մնացին հանրապետականների շնորհակալությունները նիստերի դահլիճում հարցի շուրջ քննարկում ծավալելու համար, իսկ Լարիսա Ալավերդյանին նաեւ Սամվել Նիկոյանի ծաղկեփունջը։ Նրանք նաեւ անկեղծորեն խոստովանեցին, որ իրենց առաջադրումը առաջադրվելուց բացի այլ նպատակ չուներել։ Իրենք ընդամենը որոշել էին այլ ընտրանք առաջարկել, որից, ինչպես եւ սպասվում էր, ոչ ոք չուզեց օգտվել իրենցից բացի։ Լարիսա Ալավերդյանին կողմ քվեարկեց ժառանգության 4 անդամ, Արմեն Մարտիրոսյանին 4-ին գումարած եւս 2-ը, դերևս նրա մտերիմները այլ խմբակցություններից։ Որ ժառանգությունը սովորություն ունի ինքնանպատակ առաջադրումներ անելու, հայտնի էր դեռ անցած տարիներից։ Լարիսա Ալավերդյանի թեկնածությունը ազգային ժողովի նախագահի պաշտոնի համար խմբակցությունը առաջադրել էր նաև 2008-ին, երբ ազգային ժողովի նախագահ էր ընտրվում Հովիկ Աբրահամյանը։ Այն ժամանակ տիկին Ալավերդյանին կողմեր քվեարկել ընդամենը 5 պատգամավոր, բայց եթե 3 տարի առաջ կուսակցությունը նրա թեկնածությունը առաջադրելու համար հատուկ որոշում էր ընդունել, այս անգամ այդ որոշումը կայացրեց առաջադրումներ անելուց ընդամենը 15-20 րոպե առաջ։ Ուրեմն, ինչու էին ժառանգության անդամները ակնկալում, որ Հովիդա խմբակցությունը իրենց թեկնածուներին պաշտպանող հատուկ միասնական դիրքորոշում ընդունի, եթե իրենք առաջադրումից 20 րոպե առաջ դեռ չէին որոշել, թե ում են առաջադրելու, կամ արդյոք հավատում էր իր ասացին ժառանգություն խմբակցության ղեկավար Ստեփան Սաֆարյանը, երբ Էդվարդ Շարմազանովին առաջարկում էր ինքնաբացարք հայտնել հոգուտ Արմեն Մարտիրոսյանին։ Տարին նախընտրական է ու հանուն արդարության պետք է արձանագրել, որ ժառանգությունը հաջողվեց մի կողմից նախընտրական քարոշչություն ծավալել, մյուս կողմից նիստերի դահլիճում ժողովրդավար ընտրության իմիտացիա ստեղծել, ինչի համար նրան անկեղծ շնորհակալություն հայտնեցին ազգային ժողովի հանրապետական նախագահն ու փոխնախագահը։ Մարիամ Բարսեղյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։